Արփի Մեդիան ներկայացնում է։ Հոսելու եմ նախնադարյան կնոջ կերպարի մասին։ Ինչպես էին նախնադարյան հասարակարգում պատկերում կնոջը։ Ինչպես էին վերաբերվում կնոջ կերպարին առ հասարակ։ Դե գիտենք, որ գոյություն էր ունեցել մայրիշխանության ժամանակներ, հնագույն ժամանակաշրջանում, եւ մայրը, կինը հատուկ վերաբերմունք է ունեցել հասարակության մեջ։ Կինը դա մայր էր։ Կինը օջախի կինն էր։ Կինը պատրաստող կյանք տվող էակ էր, որին երկրպագում էին, որին մեծ-մեծ արանքով էին վերաբերվում հնագույն հասարակությունը։ Եվ իհարկե այդ վերաբերմունքը չի սպառել իրեն նաև մեր օրերում, այն ակտուալ է մշտապես, որովհետև կնոջը վերաբերվում են սովորաբար նույն ձևով։ Ուղղակի կնոջ հանդեպ վերաբերմունքի որոշակի ավանդույթներ են փոխվել, և իհարկե կերպարվեստում նրա ներկայությունն է փոխարինվել յուրօրինակ ժամանակաշրջանին հատուկ ավանդաձևերով, կերպարվեստի յուրօրինակ ձևաչափերով։ Պետք է անդրադառնամ այսօր հատկապես հին քարեդարյան կանանց, որոնցով պետք է սկսվի այսօրվա մեր զրույցը։ Քարեդար կամ վերին պալեոլիթ, երբ կնոջը, ինչպես ասացի, յուրօրինակ վերաբերմունք ունեին, և կնոջը ներկայացնում էին կերպարվեստի, այսպես ասած, տարբեր բնագավառներում՝ քանդակագործության մեջ, մոնումենտալ նկարչության մեջ։ Ձեր առջև տեսնում եք հայտնի պալեոլիթյան կանացի կերպարներ։ Հետաքրքիր է, որ այսպիսի կանացի կերպարներին հնադարյան ժամանակներից մեզ հասած սկսեցին կոչել վեներաներ։ Դա իհարկե եղավ մեր օրերում։ Սկսած 19-րդ դարից, երբ սկսեցին ուսումնասիրվել նմանօրինակ կերպարվեստի նմուշները, և սկսեցին ուսումնասիրվել ոչ միայն կերպարվեստի տեսակետից, այլև առ հասարակ պատմության զարգացման տեսակետից, երբ հնագետները հայտնաբերեցին այսպիսի արձանիկներ, հեգնանքով, ինչ-որ միտեղ ծաղրով կոչեցին վեներաներ, որովհետև այդ ժամանակաշրջանի մարդկանց հատուկ էր վեներայի կերպարը, որը հասել էր մեզ հռոմեական ժամանակաշրջանից, որպես սիրո գեղեցկության աստվածուհու կերպար։ Եվ նրանք սկսեցին հեգնանքով վերաբերվել և հեգնանքով արտահայտվել, կոչելով այսպիսի քարեդարյան կանացի կերպարները որպես վեներաներ։ Եվ այսօր գիտության մեջ հայտնի են այս օրինակ կերպարները որպես պալեոլիթյան վեներաներ։ Պատմության առաջին օրինակը անդրադառնանք, այսպես ասած, մի փոքրիկ կանացի կերպարի, պալեոլիթյան վեներայի, որը հայտնի է մեզ Վիլենդորֆից, և կոչվում է Վիլենդորֆյան վեներ, Ավստրիա։ Հայտնաբերվել է համանուն տեղանքից, և կոչում են հենց համանուն տեղանքի անունով որպես Վիլենդորֆյան վեներա։ Շատ փոքր է, չնայած երբ նայում ես լուսանկարով, թվում է, թե մոնումենտալ չափերի արձանիկ է, խապվելով իր մշակման ձևերին։ Սա ընդամենը 11 սանտիմետր մոտավորապես բարձրություն ունի, կրաքարից պատրաստված արձանիկ է եղել։ Այն կերտել է պալեոլիթյան քանդակագործը։ Այո, որպես հեգնանք չհնչի, բայց կարծում եմ, որ նախնադարյան ժամանակներում էլ եղել է, այսպես ասած, կերպարվեստի որոշակի մասնագիտացման կողմնորոշում։ Դե իհարկե նախնադարում արվեստին այնպես չէին վերաբերվում, ինչպես մեր օրերում, սկսած 19-րդ դարից առ այսօր։ Բայց արվեստ որպես այդպիսին, ինչպես և հասկանում էին նրանք, դա իհարկե իրենց կյանքի մի մասն էր, իրենց հոգևոր պատկերացումների պատկերումն էր դա։ Նրանք շատ լուրջ են վերաբերվել այս օրով կոչած արվեստին, այս պատկերներին, լինի դա նկար, թե քանդակ, որովհետև նրանք պատկերել են իրենց հոգևոր պատկերացումներից ելնելով կերպարների։
Միգուցե աստվածներ են, միգուցե դիցեր են, միգուցե բնության հետ կապ ունեցող կարևոր երևույթներ են, էակներ են, արարածներ են, որոնց նրանք պաշտել են։ Եվ փաստորեն այդ պատկերները ունեցել են կարևոր ծիսապաշտամունքային նշանակություն։ Այսինքն արվեստը շատ կարևոր յուրօրինակ նշանակություն և գործառույթ է ունեցել հնում։ Այն, որ մենք այսօր այսպիսի նմուշները կնայենք թանգարաններում և կդիտարկենք որպես քանդակագործական նմուշներ, հուշարձաններ, այդ օրերի մարդկանց համար սրանք եղել են երկրպագության առարկաներ, կուրքեր։ Ահա Վիլենդորֆյան Վեներան։ Երբ նայում ենք Վիլենդորֆյան այս Վեներային, թվում է, որ շատ-շատ հեռու է մեր այսօրվա կնոջ հանդեպ վերաբերմունքից և պատկերացումներից։ Բայց արի ուտես, կնոջ հանդեպ վերաբերմունքը մնացել է նույնը, ուղղակի փոխվել են պատկերաձևերը, ավանդույթները։ Այստեղ տեսնում ենք կին արարած, մի փոքր լիքոտ և ուշադիր, եթե լինենք մարմնի համամասնություններին, կնկատենք, որ այս լիքը մարմնի մասեր պարունակող կնոջ կերպարը արված է հատուկ, ոչ թե կինը գեր է, իր ուղակի իմաստով, այլ այստեղ այդ գեր մասերի մեջ մենք տեսնում ենք որոշակի խորհուրդ, որն ունեցել է ժամանակի մարդը իր հոգևոր պատկերացումներում։ Այստեղ ներկայացված է ոչ թե ուղակի կին, այլ պտխաբերության խորհուրդն իր մեջ անփոփոխ կին։ Սա կին է, սա մայր է, սա պտխաբերող էակ է, և այն ժամանակաշրջանի արվեստագետը, այսպես կոչենք նրան, տալիս էր կարևորություն կնոջ մարմնի այն մասերին, որոնք սրտորեն էին կապված սեռականության հետ և պտխաբերության գաղափարի հետ, խորհրդի հետ։ Դրանք են կրծքերը և ստորին հատվածի, այդ ազրային հատվածի մասերը, և իհարկե սեռական օրգանները, որոնք կարևոր էին այն ժամանակաշրջանի հասարակության համար, որովհետև դրանք հենց պտխաբերության բաղկացուցիչն էին, ծնունդի բաղկացուցիչն էին։ Այսինքն կանացի մարմնի այն հատվածները, որոնք ծնունդ էին տալու ապագա պտղին, ապագա սերնդին, դրանք կարևորվելու էին և ներկայացվելու էին իրենց այսպես կոչված արվեստի հուշարձաններ։ Տարօրինակ է, բայց այս կանացի կերպարը չունի դեմք։ Տեսնում ենք սանրվածք, շատ հետաքրքիր մշակման, մի գուցե սանրվածք չէ, այլ գլխի հարդարանք է, բայց ինչու չունի նա դեմք, որովհետև այստեղ ոչ թե կոնկրետ անձ է ներկայացրել մեր Քարեդարյան վարպետը, այլ ընդհանրացված կանացի կերպար։ Այս Վիլենդորֆյան Վեներայի օրինակով մենք կարող ենք պատկերացնել Քարեդարյան կնոջ հանդեպ վերաբերմունք, կնոջ տեսակ, որը նման է եղել իրենց համար, կապ չուներ, թե կինը ով էր որպես անձ։ Կինը կին էր, և կինը կանայք նման էին իրար, անկախ իրենց այսպես ասած տարիքից, անունից միգուցե, և հասարակության մեջ իրենց ունեցած դերից։ Իրենք բոլորը միանշանակ կանայք էին, որոնք միգուցե տղամարդ արվեստագետի համար, որովհետև այս օրինակ գործերը կարծում են, որ պետք է կերտեր տղամարդ արվեստագետը, իր մեծարանքը այսպես արտահայտելով նաև քարե հուշարձանի մեջ կնոջ հանդեպ։ Եվ այստեղ տեսնում ենք կնոջ ընդհանրացված կերպար, որը մեզ հասել է վերին պալեոլիթյան քարեդարյան ժամանակներից։ Եթե թվագրությամբ գնանք, պետք է գնանք մեր թվարկությունից առաջ մոտավորապես 30 000 տարի առաջ։ Թեև վերջին տարիներին որոշակի գիտական ուսումնասիրություններ տարվեցին այս քանդակի շուրջ, և մոտավոր թվագրությունը տարան դեպի 29500 տարի։ Դե եթե կլորացնենք, շուրջ 30 000 տարեկան է մեր այս Վիլենդորֆյան Վեներան, որը գտնվել է Ավստրիայի Վիլենդորֆ տեղանքից։ Հաջորդիվ ստորին հատվածում կարող եք տեսնել նման օրինակ Վեներա։ Այսինքն նմանօրինակ կանացի կերպար, որը ոչ թե Ավստրիայի տարածքից է հայտնաբերվել, արդեն Ֆրանսիայի տարածքից, Դորդոնի տարածքից։ Սա Լյոսելի հայտնի քարանձավից հայտնաբերված ռելիեֆային արդեն կանացի կերպար է։ Ռելիեֆ ասելով հասկանում ենք պատի վրա, քարանձավային պատի վրա, այսպես ասած, փորագրապատկեր։ Այսինքն, եթե Վիլենդորֆյան Վեներան նախնադարյան կնոջ երաչափ ֆիգուր էր, այսպես ասած 3D ֆիգուր էր, ապա մենք ներքևում գործ ունենք երկչափ հարթության վրա ստեղծված քանդակային
պատկերախանդակային կանացի կերպարի հետ, որը նույն ժամանակաշրջանի ներվերագրվում, կարելի է մի փոքր ավելի իջեցնել տարիքը, եթե սա 29500, սա մոտավորապես 23-ից 25000 տարեկան կարող է լինել, եւ հետաքրքիրը, որ նման ձևով է արտահայտված, այսինքն այստեղ եւս տեսնում ենք որոշակի սանրվածք, իհարկե որոշակի պրոֆիլային դիրքով է ներկայացված կանացի կերպարը, մարմնի վրա տեսնում ենք նույն ձևով մշակում, այսինքն կարևորությունը տրված կրծքերի հատվածին, որովայնի, ազրերի հատվածին եւ սեռական օրգանի հատվածին, որը դարձյալ կարևոր էր, այսինքն այդ ամբողջ տարածաշրջանում տիրում էր միևնույն եւ պատկերագրական մոտեցումները եւ հոգեոր պատկերացումները եւ միգուցե գինը միևնույն նշանակությամբ էր հանդես գալիս ոչ միայն Ավստրիայի տեղանքում, այլեւ Ֆրանսիայի տարածաշրջանում. Այստեղ արդեն կնոջ ձեռքին մենք կտեսնենք հետաքրքիր պատկեր, դա եղջյուր է, որը հավանաբար նախատիպն է հատուկ եղջրագավաթների կամ ռիտոնների, որոնց օրինակներ մենք ունենք նաև Հայաստանում. Դա նախատեսված էր ըստերևույթին ծիսական խմիչքի համար, եւ այստեղ որոշակի ծիսական գործողություն է հավանաբար ներկայացված. Ստերևույթին, այստեղ մենք գործ ունենք ոչ միայն կնոջ կերպարի հետ, իգական սեռի հետ, այլև արականի որոշակի խորրթի, որովհետև եղջյուրի, միգուցե ցլա եղջյուրի մեջ մենք տեսնում ենք արականի նախասկիզբ, այսինքն այստեղ գործ ունենք արականի հետ որոշակի կապ, խորհրդաբանական կապ, դե պարզ է, որ առանց արական սեռի միջնորդության չէր կարող կինը ծնունդ տալ, որովհետև պտխաբերության համար, այդ պտխաբերության կարևոր երևույթի համար կարևոր էին ոչ միայն իգական սեռի, այլև արական սեռի մասնակցությունը։ Ռուսաստանի տարածքներից եւս նման օրինակ քանդակներ մենք ունենք, որոնք ներկայացնում են նույնատիպ կանանց, այսինքն քարե դարյան պալեոլիթյան ժամանակներում կապ չունի աշխարհի որ տեղանքն է, միևնույն պատկերացումն է եղել կնոջ հանդեպ, միևնույն վերաբերմունքն է եղել, միգուցե նույն մայրիշխանության ժամանակներն են, եւ կնոջ պատկերումը նմանատիպ է, որտեղից է գալիս այս ակունքը կանացի քանդակների, կանացի կերպարների պատկերման, դժվար է արդեն ասել, բայց ամեն դեպքում պարզ է, որ Ռուսաստանի տարածքում եւս վարպետը, քանդակագործը տեղի է տվել կանացի հետաքրքիր համամասնությունների ընդգծմանը, որպես սեռականության եւ պտղաբերության օրգանների ընդգծում, որպես պտղաբերության գաղափարի ընդգծում, եւ փոխարենը սանրվածքը կերտել է եւ դեմք չկա։ Պաստորեն 3 օրինակներում էլ մենք գործ ունեցանք կնոջ, քարեդարյան կնոջ ընդհանրացված կերպավորումների հետ։ Սրանք յուրօրինակ հուշարձաններ են, եզակի հուշարձաններ են, եւ կերպարվեստի եւ մության մեջ հայտնի են, եւ պահվելով թանգարաներում օրինակ են ծառայում այսօրվա արվեստագետներին ոգեշնչվելու եւ կերտելու իրենց կանացի կերպարներ արդեն մեր օրերում։ Եվրոպական տարածքներից տեղափոխվենք դեպի հայկական լեռնաշխարհ։ Ինչպես էր հայ վարպետը պատկերում կնոջը։ Հայկական լեռնաշխարհում այսպես վերին պալեոլիթյան վեներաների ժամանակաշրջանի հուշարձաններ կարելի ասել չկան, կամ միգուցե դեռ ուսումնասիրությունները ստույգ ժամանակագրության չեն հանգել, որովհետև հայկական լեռնաշխարհում հայտնաբերված հուշարձանները, հատկապես կին պատկերող հուշարձանները, մի փոքր ավելի հին են, այսինքն մեր օրերով հաշված ավելի նոր են ի տարբերություն պալեոլիթյան վեներաների։ Այսինքն եթե պալեոլիթյան վեներաները, դրանք մոտավորապես թվագրվում են մեր թվարկությունից առաջ 30000 տարով, ապա հայկական լեռնաշխարհի համանուն նմանօրինակ վեներա, ասենք հայկական լեռնաշխարհի կանայք, ասենք ավելի նոր են ստացվում մեզ համար, բայց ավելի նոր ի տարբերություն նախորդ օրինակների։ Դրանք գալիս են նոր քարեդարյան եւ բրոնզեդարյան ժամանակներից ավելի շատ, այսինքն այդքան էլ թվագրությունը չենք կարող տանել դեպի 20-30000 տարի առաջ մեր թվարկությունից առաջ, միգուցե դեռ հայտնաբերվեն այդպիսի շատ հին քարեդարյան, հին քարեդարյան նմուշներ։ Ձեր առջև տեսնում եք հետաքրքիր կանացի
կերպարներ, որոնք արդեն հայկական լեռնաշխարհին են հատուկ։ Առաջին հայացքից էլ ակնհայտ է, որ դրանք իրենց պատկերման ձևերով շատ տարբեր են նախորդ օրինակներից, այսինքն եվրոպական տիրույթներում հայտնաբերված չակերտավոր Վեներաների հուշարձաններից։ Մենք տեսնում ենք օրինակ այստեղ Գյոբեքլի թեփեյում հայտնաբերված մի քարանձավային որմի վրա, պատի վրա արված պատկեր, որտեղ կին է պատկերված եւ ծննդաբերող կին։ Այո, այստեղ ծննդաբերող կին է պատկերված։ Հետաքրքիր է, որ ծննդաբերությանը մեծ կարևորություն է տրվել հայկական լեռնաշխարհում։ Այո, չզարմանաք, բայց Գյոբեքլի թեփեն, որը ներկայում համաշխարհային, այսպես ասած, նշանակության հնավայր է, գտնվում է ներկայիս Թուրքիայի տարածքում, եւ ցավոք Թուրքիան ներկայացնում է դա որպես իր թուրքական մշակույթի հուշարձան, հնավայր։ Գյոբեքլի թեփեն թարգմանաբար նշանակում է Պորտասար։ Եվ հետաքրքիր է, որ Գյոբեքլի թեփե, թուրքերեն այդ անվանումը, հենց բառացի թարգմանված է որպես Պորտասար կամ Պորտաբլուր, ավելի շատ թեփեբլուր, Գյոբեքլի Պորտաբլուր կարող ենք թարգմանել, մենք Պորտասար ենք այն կոչում, եւ հայկական լեռնաշխարհում իսկ այդ Գյոբեքլի թեփեի հատվածը, այո, գտնվում է հայկական լեռնաշխարհի տիրույթում, եւ մեր նախնիներն են այդ ժամանակաշրջանի մշակույթի տերերը եղել։ Եվ մեր մշակույթի սահմանները իհարկե շատ ավելի լայն են եղել, քան այսօր մեր օրերում։ Եվ այս Գյոբեքլի թեփեն, որ հետաքրքրում է համաշխարհային նշանակության տարբեր գիտնականների եւ բազմիցս է ներկայացվում տարբեր հաղորդաշարերում, գիտական հրատարակություններում, ներկայացնում է առեղծվածային մի հուշարձան, մի գուցե տաճարային համալիր, որովհետեւ իր նշանակությամբ այն ծիսական է, ծիսապաշտամունքային նշանակության վայր է, եւ այդտեղ հայտնաբերված բոլոր համարյա հուշարձաններն ու պատկերները յուրօրինակ մի պատկերագրությամբ հանգում են դեպի նախնյաց հոգևոր պատկերացումներ։ Եվ այսօրվա թեմայի շրջանակում մենք անդրադարձել ենք հենց Գյոբեքլի թեփեյում հայտնաբերված այն քարե հուշարձանները, որոնց վրա տեսնում ենք կանացի կերպարներ, եւ հատկանշական է, որ ծննդաբերող կնոջ կերպար, որը եզակի է համաշխարհային կերպարվեստի պատմության մեջ։ Օրինակ, այստեղ կարող եք տեսնել այսպես սյունաձև կոթող, որտեղ կանացի մարմնի ստորին հատվածում տեսնում ենք պտուղը, երեխան, որ դուրս է գալիս արդեն մոր մարմնից, անջատվում է, այսինքն ծննդաբերության տեսարանը ինչպես այստեղ։ Փաստորեն յուրօրինակ մոտեցում է ունեցել հայկական լեռնաշխարհի մարդը կնոջ հանդեպ, եւ հայկական լեռնաշխարհի մարդու համար էլ շատ կարեւոր է եղել կնոջ այդ պտղաբերող էությունը։ Իսկ չէ՞ որ կանայք միշտ նաև ունեցել են իրենց խորհրդանշական զուգահեռները կենթանական աշխարհում, ունենալով հետաքրքիր կենթանի ուղեկիցներ, խորհրդանշական կենթանիներ, որոնք դարձյալ կապվել են պտղաբերության գաղափարի հետ, բուսական աշխարհի հետ, իսկ չէ՞ որ կինը ասոցացվել է նաև հայկական լեռնաշխարհում ծառի հետ։ Ծառը ինքն էլ, այսպես ասած, պտղաբերող էակ է, ծլում է, ծաղկում է, տալիս է պտուղ, ինչպես եւ կին արարածը։ Եվ ստորին հատվածում արդեն տեսնում ենք մի փոքր Գյոբեքլի թեփեից տարբերվող եւ նաեւ ժամանակաշրջանի առումով տարբերվող կանացի կերպարանքներ։ Գյոբեքլի թեփեի թվագրությունը պետք է տանենք մեր թվարկությունից առաջ 10-12000 տարի։ Եվ կան ուսումնասիրողներ, ի դեպ, որոնք հակված են այն կարծիքին, որ այո, Գյոբեքլի թեփեն իրենում պարունակում է հայկական լեռնաշխարհին հատուկ, այսինքն մեր նախնիների մշակույթը, որովհետև բացի կանացի այս պատկերներից Գյոբեքլի թեփեյում կան նաև հետաքրքիր կենթանական աշխարհի եւ երկնային համաստեղությունների հետ կապ ունեցող պատկերներ, որոնք փաստում են այն կարևոր նշանակությունը, որ ունեցել են նախնիները իրենց հոգևոր պատկերացումում, դա եղել է երկնային լուսատուների, երկնային աշխարհի հանդեպ վերաբերմունք։ Եվ իզուր չէ, որ տարբեր գիտնականների կողմից ապացուցվել է, որ հենց այս տարածաշրջանում են շատ հազարավոր տարիներ առաջ են ստեղծվել օրացույցային գիտելիքները եւ աստեղային գիտելիքները, եւ Գյոբեքլի թեփեն դրա վառ եւ հնագույն օրինակն է։ Ստորին հատվածում արդեն տեսնում ենք այսպես կոչված Շենգավիթյան մշակույթին պատկանող որոշ նմուշներ, որոնք պատկերում են կնոջ կերպար։ Եվ հետաքրքիր այն է, որ մեր կանացի կերպարներում եւս ընդգծված են այդ սեռականության եւ պտղաբերության հատվածները, հատկապես կրծքերի եւ պորտի հատվածները, որովհետեւ պորտը շատ կարեւոր էր հայկական լեռնաշխարհի մարդկանց համար, կնոջ պորտը։ Իզուր չէ, որ ունենք մենք Պորտասար,
Գյոբեկլի թեփեի օրինակով նաև ունեցել ենք պորտակար կոչվող հուշարձաններ, օրինակ պորտակար հուշարձանները շատ տարածված են եղել Սյունիքում։ Հիմա շատ քչերը կհիշեն եւ նաև շատ քչեր են այդ ավանդույթի հետևող, բայց հնում ընդհուպ մինչեւ 20-րդ դար հայտնի են բազմաթիվ օրինակներ այդ ավանդույթից, որ կանայք գնում էին Սյունիք, գտնում այդ պորտակարերը, հպվում այդ պորտակարերին, որպեսզի երեխա ունենան, այսինքն ծննդաբերության համար կարևոր պորտակարեր էին։ Եվ այն կանայք, որոնք երեխա չէին ունենում, սովորաբար դիմում էին պորտակարին հպվելու այդ միջոցին։ Եվ այդ պորտակարերը, այդ պորտի ձևով հետաքրքիր կնոջ, որով այն հիշեցնող, պորտ հիշեցնող հուշակարերը շատ տարածված էին եւ դարձել էին սրբազան քարեր։ Եվ հաճախ դրա վրա նշաններ էին արվում, եւ ինչքան շատ էին նշաններ, այնքան պորտակարերը դառնում էին ավելի տարածված եւ ավելի գործող, այսինքն հավատքը դրանց հանդեպ ավելի հզորանում էր։ Շատ հետաքրքիր ավանդույթներ ենք ունեցել։ Եվ նաև դրանց անվանումներն են հետաքրքիր։ Հիմա նայենք, օրինակ, ագարակից հայտնաբերված կանացի մի արցանիկ, ասենք։ Թրծակավից է, եւ հետաքրքիր է, որ այստեղ եւս փորիկի այդ պորտի հատվածն է ընդգծված եւ կարեւորված ձեռքը փորի վրա։ Պետք է ասեմ, որ սա հղի կնոջ կերպարանք է, եւ հետաքրքիր է, որ մեր հնագույն վարպետները դիմել են մեր օրերի համար շատ ժամանակակից մեթոդների, որպեսզի արդարացներ հղի կնոջ կերպարը։ Մարմինը երկմաս է, կողքային հատվածներում հատուկ նյութով ամրացվել էր փորը մարմին, եւ հետաքրքիր է, որ փորի ներսում հնագույն մեր վարպետը տեղադրել էր սաղմա, այսինքն էմբրիոնը, եւ արդարացրել հղի կնոջ կերպարը իր պտղով հանդերձ։ Ահա այսպիսի հետաքրքիր ֆանտաստիկ երևակայություն են ունեցել մեր նախնի քանդակագործ վարպետները, եւ այսպիսի յուրօրինակ քանդակային նմուշներով են մեզ փորձել հաղորդել կանացի իրենց պատկերացումները։ Հաջորդ քանդակներում, հատկապես կավե հուշարձաններում, ներկայացված են նույն կանացի կերպարները իրենց մասերով, համամասնություններով ընդգծված, որոնք թույլ են տալիս պտղաբերության գաղափարի հետ կապել նշված, ներկայացված կանացի քանդակային նմուշները։ Շատ հետաքրքիր է, այստեղ ցուցադրված լոռու տարածքում հայտնաբերված ահա այս պատկերախանդակ դարձյալ Խեցուբեկորի վրա, որտեղ աղոթող կնոջ կերպար է, երկրպագող կանացի կերպար, եւ ստորին իր հատվածի մշակումն է բավական հետաքրքիր, այսպես ասած փախլավայաձև, ռոմբաձև, որտեղ մենք կարող ենք տեսնել եւ իգական խորհուրդ, եւ իհարկե արական խորհուրդ, որովհետեւ այդ ռոմբաձևության մեջ մենք հասկանում ենք այն պատկերաձևը, որը օգտագործում էին մեր նախնիները զարդամոտիվներում՝ դեպի վեր արական սեռի զարդամոտիվը կամ պատկերամոտիվը, եւ դեպի ներքև, այդ դեպի ներքև երանկյունի պատկերի ձևով կանացի նախասկզբի խորհուրդը, խորհրդանիշը, խորհրդապատկերը։ Եվ ահա իր մեջ կրում է այդ երկու սկզբերի, նախասկզբերի խորհրդաբանությունը այս աղոթող կանացի կերպարը, որը բավական սխեմատիկ է, ընդհանրացված է, բավական հետաքրքիր երկրաշապական ձևերով է լուծված, բայց կարևորը հաղորդում է կնոջ հանդեպ այն կարևոր վերաբերմունքը, որ ունեցել է մեր նախնադարյան մարդը։ Եվ այս օրինակն է շատ հետաքրքիր, դրանք կարելի ասել այդ Շենգավիթյան կուրքերն են կամ Կարմիր Բլուրյան կուրքերն են, այսինքն դա Շենգավիթյան մշակույթից անցում է դեպի Կարմիր Բլուրյան մշակույթ, որտեղ ներկայացված է կենաց ծառի ձևով եւ կարելի ասել դարձյալ աղոթողի կերպարանքով կանացի սխեմատիկ մի պատկեր։ Ինչպես ասացի, կինը հասկացվում էր նաեւ որպես ծառ, որպես պտղաբերող է, այդ ինչպես ծառն է։ Եվ ահա այստեղ արդեն միանգամայն վարպետը, քանդակագործը ներկայացրել է կանացի սխեմատիկ պատկերը հենց ծառի ձևով, օգտագործելով քանդակի մակերևույթի վրա այդ եղևնանաշը, որը հենց ասոցացվում է ծառի, կենաց ծառի գաղափարին։ Եվ դարձյալ այս օրինակում էլ կարող ենք տեսնել կրծքային հատվածները, պորտի եւ սեռական օրգանների հատվածները, որոնք որ կարեւոր էին
այդ ժամանակաշրջանի մարդկանց համար։ Եվ վերջապես, եթե անցում կատարենք այս ժամանակաշրջանից դեպի նոր ժամանակաշրջաններ, այսինքն, եթե 3-րդ հազարամյակներից անցում կատարենք դեպի նոր ժամանակաշրջան, դեպի առաջին հազարամյակ, պետք է արդեն գործ ունենանք ուրարտական մշակույթի հետ, այնևանի թագավորության մշակույթի հետ, որտեղ հետաքրքիր ձևով դարձյալ վերաբերվում էին կնոջը եւ այն ներկայացնում տարբեր հուշարձաններով։ Մենք գիտենք Վանի թագավորության ամենահայտնի հուշարձաններից մեկը Արուբայինի Աստվածուհու արձանիկը, իսկ Արուբայինին Վանի թագավորության դիցարանի գլխավոր Աստվածուհին է, Խալդիի զուգընկերը, Խալդիի կինը։ Եվ ներկայացնում է հետաքրքիր քողով, այսինքն գլխաշորով նստած մի կերպար, երկար զգեստով, իր վրա տեսնում են կրծքամասում զարդեր, եւ հետաքրքիր ձեռքերի ժեստիկուլյացիայով, եւ հետաքրքիր է, որ ահա այս ձեռքում կա անցք, որը ըստ ուսումնասիրողների հավանաբար նախատեսված է եղել որևիցե միգուցե կենաց ծառի բույսի համար, այսինքն այդտեղ տեղադրվել է բույս, ծաղիկ, ծառի ճյուղ, և դրանով իսկ Արուբայինին կապվել է բուսականության հետ, պտխաբերության հետ, լինելով մի գուցե բուսականության աստվածուհի, պտխաբերության աստվածուհի, ոչ միայն գլխավոր աստվածուհի։ Հետաքրքիր է, որ մենք երկու տարբեր կանացի կերպավորումներ ունենք Վանի թագավորությունում։ Ահա, օրինակ, ասա, Ռուսախինի լիթոփրակալեից հայտնաբերված Փողոսկրիա արձանիկը բավական տարբերվում է Արուբայինի արձանիկից։ Այստեղ մենք տեսնում ենք գլխաշորով, այսպես համեստ կանացի կերպար, որը ընդունված էր նաև հետագա մեր հայոց մեջ, միջնադարյան հայերի մոտ, եւ այստեղ տեսնում ենք մերկ կանացի ֆիգուր, հետաքրքիր գլխի հարդարանքով խույրով, որը միանգամից տանում է դեպի սիրո աստվածուհի, սիրո հետ կապ ենք տեսնում, ինչպես օրինակ հունահռոմեական մշակույթում այդ Վեներաներն էին, հա, Վեներան որպես սիրո աստվածուհի։ Եվ կարող ենք նաև զուգահեռ տեսնել միջագետքյան Իշտարի կամ Ինանայի կերպարի հետ, որը դարձյալ սիրո աստվածուհին էր միջագետքյան դիցարանում, դիցաբանության մեջ, եւ նրան բավական մերկ էին պատկերում հետաքրքիր խորհրդանշանով։ Հետաքրքիր է, որ թեև մերկ են պատկերվում այս օրինակ աստվածուհիների արցանները, քանդակները, կերպարները, բայց օժտված են հետաքրքիր զարդերով, օրինակ Իշտարի դեպքում, որպես միջագետքյան սիրո աստվածուհի, նա նաև կապվում էր հաճախ ռազմի հետ, գլխին կրում է եղջրազարդ խույր, իսկ եղջյուրները միջագետքյան տիրույթում եւ նաեւ Վանի թագավորությունում դրանք աստվածայնության խորհրդանիշ էին, ու հետաքրքիր է, նաեւ զարդեր են կրում, ինչպես այստեղ մեր թոփրակ ալեին նմուշում կինը կրում է զարդեր։ Օրինակ Ինանայի կամ այսպես ասած Իշտարի հետ կապված մենք ունենք մի հետաքրքիր լեգենդ, առասպել, որը գալիս դեռևս Գիլգամեշի էպոսից, որտեղ պատմվում է այն մասին, որ Ինանը, երբ ուղևորվում էր Անդրշիրիմյան աշխարհ, նրանից խլում են իր վերնահագուստ զարդերը եւ նա իր ուժից զրկվում է։ Նմանատիպ պատմություն կար նաեւ կապված Շամիրամի հետ։ Փաստորեն զարդերը եղել են նաեւ որոշակի պահպանիչ գործողությամբ գործառույթ կրող երևույթներ, եւ տղամարդիկ եւ կանայք կրելով զարդեր իրենց պաշտպանված էին զգում։ Հաճախ զարդերը հմայիլների պահպանակ ների դեր էին կատարում։ Ինչպես եւ տեսնում ենք այստեղ մեր մերկ աստվածուհու կերպարում։ Հետաքրքիր է, որ օրինակ այս օրինակ քանդակները հայտնաբերվել են հայկական լեռնաշխարի տարբեր տարածքներից ուրարտական եւ հետուրարտական ժամանակաշրջանում, սկսած մեր թվարկությունից առաջ 12-13-րդ դարերից։ Պետք է նշեմ, որ այդ դարաշրջանը եւս կարող ենք մենք դիտարկել դեպի Վանի թագավորության ժամանակաշրջան, որովհետեւ ուրարտուի մասին սեպագիր տեղեկությունը արդեն գալիս են այդ ժամանակաշրջանից, եւ այս գլխախանդակը եւս դիտարկել ուրարտականի համատեքստում։ Այստեղ կարող ենք տեսնել հետաքրքիր գլխարկի վրա գծված քող, որը նման է իհարկե այս օրինակ գլխի հարդարանքին եւ իհարկե այն գլխաշորին, որը կրում է Արուբայինին, եւ այս ավանդույթը գլխի զարդարման կանացի հանդերձում տեղափոխվել է դեպի միջնադարյան հայկական տարած, եւ փաստորեն ակունքում մենք տեսնում ենք նախաքրիստոնեական ժամանակաշրջանի հայկական տարազի օրինակներ։ Եվ արդեն առաջին երկրորդ դարերում մենք ունենք հետաքրքիր կերպար, մոր եւ մանկան կերպար, որը գտնվել է
Արտաշատից կավե այս հուշարձանում ներկայացված է կարելի ասել տիրամոր կերպար, թեև տիրամոր եւ Քրիստոսի կերպարը, այսպես մոր եւ որդու կերպարը ընդունվեց եւ սկսեց պատկերագրության մեջ օգտագործվել արդեն քրիստոնեության ընդունումից հետո, տարածվեց քրիստոնեական աշխարհում, բայց արի ուտես, որ արդեն դեռևս ոչ պետականորեն ընդունված քրիստոնեության ժամանակաշրջանում արդեն գործ ունենք այսպիսի գլխաշորով, յուրօրինակ չակերտավոր տիրամայրերի հետ, որը շատ նման է մեր առուբայինի կերպարին։ Եվ այս համատեքստում նաև պետք է զուգահեռ տանեմ եգիպտական դիցաբանության մեջ ICC Իսիդայի կերպարի եւ Գորի կերպարի, այստեղ տեսնում ենք Իսիդային, որը իր գրկում պահել է Գորին։ Այստեղ եւս որպես պատկերագրական նախատիպ մենք կարող ենք տեսնել այն քրիստոնեական դիրամոր եւ մանկան կերպարները, որոնք արդեն օգտագործվել են հին արևելյան մշակույթում եւ հետագայում որդեգրվել քրիստոնեության կողմից։ Ահա փորձեցի այսօրվա մեր հաղորդման շրջանակում հակիրճ ներկայացնել, թե հայկական լեռնաշխարում եւ նաեւ եվրոպական տիրույթներում ինչպես են վերաբերվել կնոջը եւ ինչպես են նրան ներկայացրել կերպարվեստի հուշարձաններում։ Շատ շնորհակալ եմ ուշադրության համար, մնացեք բարյավ։